Բարի երեկո բարեկամներ։ Եթե ինչ-ինչ պատճառներով չեք հասցրել հետևել Արցախի հանրային հեռուստատեսության հաղորդումներին շաբաթվա ընթացքում, հոգ չեք, կարող եք դա անել առաջիկա 2-3 տասնյակ րոպեների ընթացքում հեռուստաշփոթի տարբերակով։ Անցնող շաբաթվա առաջին օրը տոնական էր հայ ժողովրդի համար։ Մենք ազգովի նշեցինք Մայիսյան երատոնը։ Նշեցինք, համոզելով ինքներս մեզ և ուրիշներին, որ հայը կարողացել է արժանապատվորեն պայքարել իր գոյատևման, ազատության ու անկախության համար, որ այսօր էլ կարող է կրվել և պաշտպանել իր ազատությունը և անելու է դա այնքան ժամանակ, մինչև որ ոչինչ ու ոչ ոք այլևս չսպառնա մեր ազատությանը խաղաղ ու արժանապատիվ կյանքին։ Արցախի հանրային հեռուստատեսության 2 շաբթի օրվա եթերն էլ տոնական էր, առաջարկում եմ վերհիշել որոշ դրվագներ։ Ես դեռևս չեմ ընտրել իմ մասնագիտությունը, բայց եթե պահանջվի, ես նույնպես կդառնամ իմ երկրի զինվորը, ես հպարտ եմ, որ իմ երկիրը Արցախն է։ Սա իմ երկիրն է, ես այս երկրի քաղաքացին եմ, երկիրը ինձնով է հպարտ, ես իմ երկրով։ Շուշին ազատագրելուց հետո մենք միաժամանակ Լաչինի միջանցքի բացման գործողություններին մասնակցել ենք, Շրլանի դիրքերում էինք, հերթապահություն ազատագրում, հերթապահություն կրում։ Այդ ժամանակ, երբ որ ես մտա հիմիկվա այս համեստ տան բակը, դուրս գալուց հայտնաբերեցի այդ հայկական հնությունը, ոնց սեր առաջացրեց, որ ես պիտի ապրեմ այս քաղաքում։ Դե ապրիլ 2-ին 1942 թվականին 17 աղջիկ մոբիլիզացված են նրա բանակ։ Այնտեղից էլ մենամես մնացել ենք, հետո տարել են վեն Բաքու։ Բաքվից էլ արդեն դեղեն նրա հուշտո պիտի քնա, վեր ֆրոնտ պիտի քնա, վեր նապարունը պիտի քնա։ 10-й класс кончал свою учебу. И на второй же почти день все ребята ушли на фронт. А девочки, которые мы остались, ушли или на военный завод, или в госпиталь. Весь Новосибирск был усеян госпиталями. Все школы, все фабрики бывшие были госпиталями. Вот туда то санитарками ушли, и все. А некоторые даже всю войну проработали шоферами. Хаджогучинини. Мы солдатнерин хэте миллям арем тиска. Улан кахтин. Хахтанака мэрнини. Մեր խոխի քիլավ ապրեն, լավ որ տեսնեն, մեզ նման չէ։ Ցավոք սրտի այսօր ոչ բոլորս հնարավորություն ունենք մեր տատիկ պապիկներին շնորհավորել հայրենական պատերազմում տարած հաղթանակի կապակցությամբ։ Այսօր դուք եք մեր տատիկ պապիկները։ Եվ մենք ուզում ենք շնորհավորել ձեզ և ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել հաղթանակի համար։ Խաղաղություն ելնես երկրին, Հայկյան, մենք էլ հանգիստ կանանք մեր տները, մեր զինվորները թողախան ծառայեն։ Ապրեն իրանք, հալալա իրանց, լավ տղեկ են։ Ելի դաշտակներո, ասկի տուժը բեր, հետ իր քոչեր մագազին, կշիրը սարնի վեր, ծայ տուրքո կաջերիտ, կնաս թե արդուն, պերկիր քո հայրերի, չկնաս բուն։ Ալի դաշտակներո, ասկի տուժը բեր, հետ իր քոչեր մագազին, կշիր սարնի վեր, Շուշին մշակութային գիտական կենտրոն, սա մասամբ համակցված է զբոսաշրջության ոլորտին, բայց փորձենք առանձնացնել, հատկապես որ վերջին տարիներին այս ոլորտում վերթակառական ձեռքբերումներ ունեցավ։ Այդ ձեռքբերումները զուտ նեղ ձեռքբերումներ էին, թե նաև ամբողջ վերթակառակի վրա էին տարածվում, այսինքն բացվում է համալսարանի մասնաճյուղ, բացվում է ուսումնարան, այստեղ են տեղափոխվում պետական հիմնարկներ, սրանք նեղ ձեռքբերումներ են, թե քաղաքային ընդհանուր դիմագիծը փոխում են։ Իհարկե միանշանակ քաղաքի բնագիծը փոխվում է, մենք այսօրվա դրությամբ Շուշիի մոտ 1000-ից ավելի ուսանող ունենք ագրարային համալսարանում և Եզնիկ Մոզյանի անվան ուսումնարանում, դա միանշանակ մենք կարող ենք նշել, որ
դրական էֆեկտը տալիս քաղաքին, թե ընդհանուր զարգացման եւ թե քաղաքի ընդհանուր առաջարժության։ Նաեւ մենք այդ ծրագրերի իրականացնենք, ունենք նաեւ ուրիշ ծրագրեր, որոնք առաջկա տարին իրականացվի, եւ միանշանակ կարող եմ նշել, որ նման ծրագրերը Շուշի քաղաքի համար մեծ նշանակություն ունի եւ մեծ էֆեկտ կտան։ Այս բազմազանությունը ինքնանպատակ չթվարկեցի զբոսաշրջություն, գյուղատնտեսություն, մշակույթ, գիտություն, կարծես թե բոլոր ոլորտներում հնարավորություններ այս կամ այն չափով կան։ Այս ամենի մեջ Շուշի առաջնահերթությունը որն է լինելու, հատկապես որ ուղղությունների վրա են ուշադրություն դարձվելու։ Շուշին, ինչպես դուք նշեցիք, բազմակողմանի զարգացումը ապրում, բայց ես կուզեի նշել, որ հիմնական ուղղությունը դա զբոսաշրջությունը կլինի Շուշիի համար, որովհետև մենք, ես քիչ առաջ եմ նշեցի, որ համապատասխան ռմս օբյեկտներ, համապատասխան շենքեր, շինություններ, թանգարաններ ունենք զբոսաշրջիկներին սիրաշահելու եւ ընդունելու, եւ ես գտնում եմ, որ Շուշի քաղաքի հիմնական զարգացման ուղղությունը դա կհամարվի զբոսաշրջությունը։ 1992-ին հենց Շուշիի ազատագրումով հայերի նոր սերունդը հաստատեց, որ իր քաջ նախնիների արժանավոր եւ իսկական հետնորդն է։ 1992-ին տեղի ունեցավ կարևորագույն մի բան. Հայը դարձավ հաղթանակած, հայը դարձավ Շուշին ազատագրած։ 92 թվականից սկսած մինչեւ այսօր արդեն երևում է ահռելի փոփոխություններ կա Շուշի քաղաքում։ Մեր ղեկավարությունը, իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի Շուշին տարեստարի փոխվի։ Շուշին վերականգնի իր վաղեմի փառքը, ինչպես որ պատմամշակութային քաղաք ա եղել Շուշին, հայկական այնպես էլ կա ու կլինի։ Հայդատը որպես համապարփակ ծրագիր ձևավորվել է մեծ եղեռնից հետո։ Այն ունի քաղաքական, բարոյական, տարածքային, մշակութային, սոցիալ-տնտեսական, իրավական եւ այլ հայեցակետեր։ Դրանց լուծումն առանձին-առանձին հետամտելու եւ ի վերջո ամբողջական լուծման հասնելու նպատակով 1944 թվականից հայ հեղափոխական դաշնակցությունը ձևավորել է Հայդատի շարժումը։ Կազմավորվել են նույնանուն կազմակերպություններ, Հայդատի հանձնախմբեր կամ գրասենյակներ, հայ ազգային կոմիտեներ են ստեղծվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում, Բոստոնում, Լոս Անջելեսում, Ֆրեզնոյում, հայաշատ այլ վայրերում, ավելի ուշ Եվրոպայի մերձավոր արևելքի, Լատինական Ամերիկայի մի շար երկրներում, Ռուսաստանում, 1991 թվականից էլ Երևանում։ Հայդատի հանձնախմբերը հայկական հարցի պահանջատերերն են առանձին երկրներում եւ գործուն աջակցում են հայոց ցեղասպանությանը դատապարտող օրենսդրական ակտերի ու բանաձևերի ընդունման գործընթացին, պայքարում պատմական Հայաստանի տարածքում հայկական հուշարձանների եւ մշակութային այլ արժեքների ոչնչացման դեմ, սատարում Արցախահայության արդարացի պայքարին։ Օրեր առաջ Հայդատի 6 տասնյակից ավելի ներկայացուցիչներ Արցախում էին։ Հայդատի կենտրոնական խորհրդի նախագահ Հակոբ Տեր-Խաչատուրյանը մեր տուն ու տեղ հաղորդաշարի հյուրն էր։ Ավելի քան ուրախ ենք, որ գտնվում ենք մեր տանը Արցախի մեջ։ Բնականաբար հիմնական նպատակը Հայդատի գրասենյակների եւ հանցնախումբերի խորհրդաժողովն էր, եւ մեզի համար անշուշտ հստակ էր, որ այդ պետք է լինի հայրենիքում։ Անցյալին արել ենք Երևանում եւ մանավանդ կարելի է պատերազմի ենք, հստակ է, որ այդ պետք է լինի Արցախում, եւ մենք ուզեցինք մեր աշխարհով մեկ դարածվող այդ Հայդատի ցանցի ներկայացուցիչները բոլորն էլ քան Արցախ մասնակցին նաև Երևանին, ունենան դեսակցություններ Ղարաբաղի իշխանության բոլոր օղակների հետ, եւ այստեղ անցկացնենք մեր խորհրդաժողովը, որ արդեն երկու օր է սկսել ենք։ Որպես հայ մարդ, այ տեսեք, մենք խոսեցինք նաև եւ շատ ենք խոսում Արցախի միջազգային ճանաչման գործընթացի մասին։ Ինչպես եք տեսնում Արցախի վերջնական կարգավիճակ, ասեմ, թե չգիտեմ։ Ինձ համար ակնհայտ է, որ եթե նույնիսկ, եւ ես հավատում եմ, որ դա տեղի է ունենալու, միջազգայինորեն ճանաչվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, ի վերջո մեր վերջնական նպատակը այն է, որպեսզի Արցախը վերամիավորվի Մայր Հայաստանին։ Բայց սա իմ կարծիքն է, կուզենայի իմանալ ձեր կարծիքը։ Ուրախ եմ այդ լսելով, որովհետեւ միանշանակ հայաբաղական դաշնակցության համարալ հստակ է, որ Արցախի անկախության հանգրվանը միջանգյալ հանգրվան է, եւ վերջ-վերջո Արցախը պիտի միավորվի իր մայր հայրենիքին, Հայաստանին։
Եվ անդեղ ունենա իր կարևոր թերը։ Անգասկաց, մեզ համար դարագազություն չկա այդ ուղղությամբ, նաև ուրախ ենք, որ նույնիսկ Հայաստանը իր հռչակագրով անկախության առաջին դարերին այդ պատկամը դված է։ Վերջ ի վերջո, հիշում եք, այս ամբողջ շարժումը սկսել էր միացում, այդպես էր ի վերուստ։ Այո, ուրեմն այդ մասին գազեմ դարագազություն չկա։ Միջազգային օրենքների իմաստով հիմա մենք բնականաբար անկախություն ենք առաջ քշում, որովհետև այդ ավելի իրաբաշտ մոտեցում է այս հանգամանին, բայց որպես վաղչանական նպատակ մեզի համար նույնն է, Արցախը պետք է իր փաստացի սահմաններով պետք է միանա Հայաստանին։ Արցախյան քարորյա պատերազմն ապացուցեց, որ այսօր մարտական գործողություններին հավասար անհրաժեշտ է վերահսկել նաև տեղեկատվական պատերազմի դաշտը։ Գնահատելով հայկական, ադրբեջանական և միջազգային լրատվադաշտը վերջին օրերին, Երևանի պետական համալսարանի ռազմավարական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող տեղեկատվական քաղաքականության փորձագետ Միրակյանը նկատեց, որ ռազմական իրավիճակում տեղեկատվությունը շատ դեպքերում ձեռք է բերում մարտական գործողություններին հավասար նշանակություն, ինչի պատճառով լրատվամիջոցների ներկայացուցիչներին անհրաժեշտ է զգույշ լինել, որովհետև մեծ է վնասելու հնարավորությունը։ Նրա կարծիքով ադրբեջանական կողմի հարձակման անցնելու առաջին իսկ պահից նկատվեց, որ հակառակորդը մեդիադաշտում ձգտում է որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել միջազգային մամուլում իրադարձությունները խեղաթյուրված ներկայացնելու համար, ինչը սակայն որոշակի արդյունք չունեցավ։ Խոստովանենք, հայկական տեղեկատվական կայքերում և սոցկայքերում էլ այդ օրերին այնքան շատ էր տեղեկատվությունը, երբեմն չճշտված, երբեմն իրարամերժ, որ մոլորության մեջ ընկնելը շատ հեշտ էր։ Բոլորը սպասում էինք պաշտոնական տեղեկատվությանը, մասնավորապես Արծրուն Հովանիսյանի խոսքին։ Եթե նա է գրում, ուրեմն պետք է հավատալ։ Քարորյա պատերազմի դրա շրջանակներում տեղեկատվական պայքարի և այլ հարցերի շուրջ Լիանա Ադամյանն է զրուցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանի հետ։ Հետաքրքիր է լսել ձեր դիտարկումները, թե ինչու հիմա այս ամենը տեղի ունեցավ, ապրիլին սկսվեց և այսօր էլ շարունակվում է ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակը, կարող ենք ասել նաև ուց է պատերազմական իրավիճակը։ Նախ դժվար է հստակ մեկ պատճառ նշել, թե ինչու հենց այս ժամանակ տեղի ունեցավ, համապատասխան մասնագետները պնդում են, որ ոչ մեկ պատճառ է եղել Ադրբեջանի թե տնտեսական, համաշխարհային, չգիտեմ ինչ որ գներ, նավթի ներգակիրների, թե ներքաղաքական ինչ որ իրավիճակներ, պլյուս Ադրբեջանը իր պարազմությունների ձեռքբերման ինչ որ ծավալների աստիճան և հաշվարկներ է կատարել, մի խոսքով սա մեկ հանգամանքի դրսևորում չի, բազում հանգամանքների համադրության արդյունքում Ադրբեջանը հավանաբար որոշեց, որ ամենահարմար պահն է, որ ինքը իր հխորտանքները, իր այսպես տարիներ շարունակ ասած պնդած քայլերի ինգնա։ Այն, որ մենք մեր հետախուզությունը գիտեր, որ ինչ-որ բան տեղի ունենալու, դա փաստ է, դրա մասին նշվել է անգամ Հայաստանության նախագահն է նշվել, բայց կոնկրետ տրամաբանությունը գործողությունների կրահել, սա միայն հետախուզության խնդիրը չի և ոչ այնքան հետախուզության խնդիրն է։ Գիտեք, ռազմավարպես դա լի է այսպես նախադեպերով, երբ դու ինչ-որ ֆորմատի հակամարտության ընտելանալով պատրաստվում ես մի ինչ-որ տրամաբանության, բայց տեղի ունենում մի փոքր ավելի ուրիշ բան։ Նախ բոլոր պատերազմները, ամեն մի հաջորդ պատերազմ ինքը նախորդի կրկնությունը չէ, սա մեկ։ Երկրորդը, տեսեք, ես չէի ուզում շատ ուղիղ համատականներ տանել, բայց ռազմավարություն կան այսպիսի օրինակներ, որ անգամ ամենազարգացած ու հզոր պետությունները անմիջականորեն սպասելով հարցակում, այնուամենայնիվ ինչ-որ մի բան մինչև վերջ չեն կրահել, ինչ-որ մի տեղը, ժամը, ձևը, ֆորմատը, ինչ-որ մի բան, այսինքն գիտեք, որ այդպես ամեն ինչ իմանաս, տեղը, ժամը, ձևը, ինչպես կլինի, քանի օգի կգան, որ ուղղությամբ կգան, ինչ խնդիր կունենան, դա արդեն կներեք պիտի հակառակորդի գլխավոր շտաբի ամբողջ ինֆորմացիան քեզ զեկուցեն։ Ինձ հետո հարց է, անգամ եթե դու ամբողջ պլանը իմանաս, այդ գործողությունն արդյոք այդ պլանի կընթանա, թե այնտեղ պլանը ձեր շեղում կլինի։ Արցախի հայ ժողովրդին և համայն հայությանը նաև մաղթում եմ առաջինը խաղաղությունը, որովհետև այս պահին մեր ժողովրդին ամենաբաղձալի ցանկությունը դա խաղաղությունն է։ Ես միշտ ասել եմ, որ հայ ժողովուրդը խաղաղ արարման դեպքում իր բոլոր սխալները, իր բոլոր խնդիրները լուծելու է, որովհետև հայ ժողովուրդը չափազանց աշխատասեր, չափազանց կրթություն սիրող ժողովուրդ է, բարեկիրթ ժողովուրդ է։
Arașine Haruțun în Mahtum. E groște cu zânăm, mergi vorciuri, ha mai în haiuțen aș haria selvor, chitec, hapartațec în Banagov, hapartațec în Zimvorov, în Kirida Sart Spaiov, vor ai surca, vor vedea sa asga inzerg pe lume. Sa tasneac tarineri tarapanchi arțiuncne. Sa inzerg pe lume, chitec voriți heto, hetan tațnere țangațați asparezum, ai levas mergevațen. Սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատման պրակտիկան ձևավորվել է որոշ հասարակություններում արուզավակ ունենալու արմատավորված նախընտրության արդյունքում։ Ուլտրաձայնային հետազոտությունը շատ կարևոր միջոց է սաղմի տարիքը որոշելու և նրա զարգացումը վերահսկելու համար, սակայն միևնույն ժամանակ այն ամենաերժան և մատչելի միջոցն է սաղմի սերն իմանալու համար։ Ուլտրաձայնային սարքավորումներն այժմ ընդհանուր առմամբ հասանելի են, և այդ իսկ պատճառով սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների թիվը սկսել է աճել։ Միևնույն ժամանակ դժվար է ապացուցել այն, որ հղիությունն ընդհատվել է սաղմի իգական սեր լինելու պատճառով։ Եվրոպայի խորհրդի անդամ պետություններում նորածինների սերի խախտված հարաբերակցություն գրանցվել է Հայաստանում, Ադրբեջանում, Վրաստանում, ինչպես նաև որոշ բալկանյան երկրներում։ Դեռևս 1995 թվականին Պեկինում անցկացված կանանց մասին 4-րդ համաշխարհային գիտաժողովի ժամանակ սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումը նկարագրվել է որպես կանանց դեմ բռնության դրսևորում։ 3 տարի անց ՄԱԿ-ի գլխավոր գագաթնաժողովում աղջիկ երեխաների մասին բանաձևը հավանության արժանացավ և պետություններին կոչ արվեց ընդունել և կիրառել օրենսդրություն։ Սոֆի Իվանիդիսն է անդրադարձել խնդրին։ Մանկապարզ գինեկոլոգները վկայում են, որ Արցախում սեռային աբորտները լայն տարածվածություն չունեն, և երևույթն այս ահազանգող չէ։ Անկեղծ ասեմ ես, որ մեր մոտ այդ սեռային աբորտներ հասկացողություն համարյա չկան։ Նույն եթե կան էլ, ապա շատ քիչ են դրանք, բայց որպես կանոն չկան, որովհետև սերը ախտորոշվում է մոտ 13-14 շաբաթական հղիության ժամկետում, իսկ մեր մոտ օրենքի համաձայն հղիության արհեստական ընդհատումը կատարվում է մինչև 12 շաբաթը, այսինքն եթե ունի 4 աղջիկ երեխա տանը և հերթական հղիությունը 14 շաբաթում պարզվում է, որ դարձյալ աղջիկ է, բնականաբար հղիության ընդհատում չի կատարվում, որովհետև դա օրենքի դեմ է և մեր մոտ չի կատարվում։ Բայց որպես կանոն ծննդաբերում են, որովհետև ես ունեմ 4-րդ տղան ծննդաբերեց, 4-րդ աղջիկը ծննդաբերեց, նույնիսկ կեսարյան հատումներով։ 8 շաբաթականում հղիության արհեստական ընդհատումն էլ է դարձյալ մեղք, որովհետև այնտեղ արդեն սիրտ է բախում եւ այլն, դա միանշանակ մեղք է, իմ կարծիքն է դա, բայց ասեմ, որ 12 շաբաթից հետո ինչու օրենքով արգելվում է հղիության արհեստական ընդհատումը, որովհետև այդ ժամկետում բարդությունները ավելի շատ են լինում։ Մայիսի 12-ին լրացավ 1994 թվականին կնքված զինադադարի 22-րդ տարին։ Զինադադար, որ պարբերաբար խախտվում էր հակառակորդի կողմից, ինչն էլ վերջիվերջո հանգեցրեց քառորյա պատերազմին։ Զինադադարի կնքման հետ կապված հետաքրքիր ու կարևոր մանրամասներ, վերլուծություններ, կարծիքներ հնչեցին երեկոն մեզ հետ հաղորդաշարի տաղավարից։ 93-94 թվականներին դուք այդ բանակցային գործընթացի անմիջական մասնակիցներից եք եղել։ Ինչ քաղաքական գործընթացներ, ինչ բանակցություններ նախորդեցին այդ համաձայնագրին և ինչ դեր ունեցավ այն հետագա տարիների ընթացքում և ինչպես ընդունվեց կողմերի կողմից։ Գիտեք, դե մինչև զինադադարի կնքումը պատերազմական իրավիճակ էր և մի քանի ամիս մինչև այդ համաձայնագրի ստորագրումը դեկտեմբերի 16-ին 1993 թվականին Ադրբեջանը սկսել էր պատերազմի պատմության մեջ ամենալայնածավալ հարձակումը և այդ ժամանակ մենք իհարկե ունեինք որոշ առաջխաղացումներ դիրքային Միրբաշիրի այժմյան Տերտերի ուղությամբ, բայց նաև ունեինք տարածքային կորուստներ հարավում։ Գիտեք, որ Հորադիս կայանը մեր ձեռքին էր, բայց հետո մենք ցավոք կորցրեցինք եւ այլ։ Այսինքն այդ իրադարձությունները ցույց տվեցին, որ ուժերը գրեթե հավասարակշռված են և հիմա հնարավորություն կա կնքելու զինադադար։ Նաև նշեմ, որ այս զինադադարի մասին պայմանագիրը, համաձայնագիրը, որը ստորագրվել է, դրան նախորդել են ուրիշ համաձայնագրեր, որոնք կարճաժամկետ էին և ստորագրվել էին երկողմ հիմունքների վրա, այսինքն
Արցախի եւ Ադրբեջանի միջեւ։ Եւ ինչպես նշվում է 20-25 օր էին պարզապես տևում այդ։ Ահա տարբեր, մի շաբաթով, 10 օրով, մի ամսով, մի ամսով, այսինքն կար ժամանակ, երբ Ադրբեջանը ամիջապես ստորագրում էր պայմանագրեր Արցախի հետ, նամակներ էր գրում էր պաշտպանության նախարարին եւ այլն, հանդիպումներ կային երկկողմ բանակցություններ եւ այլն, այսինքն բայց դա մեր բանակի շնորհիվ էր, որովհետև մեր բանակը պարտադրում էր Ադրբեջանին լինել ավելի կառուցողական։ Ինչ վերաբերում է այդ պայմանագրին, որի մասին մենք խոսում ենք, կամ ավելի շուտ համաձայնագրին, փաստ է, որ իրոք Ադրբեջանն է այն ժամանակ հիմնականում խնդրել եւ եղել նախաձեռնողը Ռուսաստանին խնդրել են, որ նրանք ազդեն հայկական կողմերին վրա։ Այն ժամանակ համաձայնագիրը կնքվեց այն հանգամանքից ելնելով, որ շուտով, թե երբ դա կլինի, քաղաքական մեծ պայմանագիր կկնքվի այս երկու երկրների միջև, ինչպես ասում են, պատմական լուծում կտրվի այս հարցին։ Այն ժամանակ ինչքան էիք հեռու այդ քաղաքական կարևոր պայմանագրից ու այսօր ինչքանով եք մոտեցել այդ քաղաքական պայմանագրին։ Կարելի է ասել, որ այն ժամանակ ավելի մոտ էինք, թեկուզ շատ իրատեսական չէր, բայց քննարկումներ կային այն ժամանակվա բանակցային գործընթացը կլասիկ ձևով, դասական ձևով էր տեղ ունենում, կար փաստաթուղթ, կային կողմերը, պատվիրակությունները, որոնք առնվազն ամիսը մի անգամ հանդիպում էին և մի քանի օրվա ընթացքում քննարկում էին անում, համաձայնված կետերը նշվում էին, իհարկե ընդհանուր մոտեցում կար, որ ոչինչ չի համաձայնեցված, եթե ամեն ինչ չի համաձայնեցված, բայց այնուամենայնիվ ինչ որ գործընթաց կար եւ մոտ երևի 40% այդ փաստաթղթի արդեն համաձայնեցված էր, բայց եթե այսօրվա իրավիճակից խոսենք, մենք հիմա ավելի հեռու ենք, հիմա անգամ խնդիր է բանակցությունները կսկսվեն, թե ոչ։ Հիմա, և դա բնական է, հիմա մեր առաջնահերթությունը, բացարձակ առաջնահերթությունը մեր անվտանգության ապահովում է, և երբ մենք կարողանանք ամրապնդել այդ կայունությունը, նոր դրանից հետո կարող ենք վերադառնալ բանակցություններին, իհարկե մեր պայմաններով։ Այսինքն շատ միջնորդ երկրների, այդ թվում եւ Ռուսաստանի են կարծիքը, որ մենք այսօր շատ ավելի մոտ ենք կոնֆլիկտի լուծմանը, մեզ համար դեռ հեռու է, իրատեսական չէ։ Իհարկե, իրատեսական չէ, հետո էլի խնդիրը, թե ով ոնց է տեսնում այդ լուծումը։ Որտեղ Ադրբեջանի համար լուծում այն է, որստեղ հայ չմնա, հա, սկզբից իրենք ասում են զորքերը հանեք, նոր դես հետ խոսենք։ Պարզ է, չէ՞, որ զորքերը հանեն, ով պիտի մնատակում հետ պիտի խոսեն, կամ մենք մեր մոտեցումը ունենք, որ ավելի դրական է մեզ համարում այն առումը, որ միտված է նա կայունության խաղաղության պահպանմանը, չէ, որովհետև խոսելով նույն այդ ճանաչման մասին, ես դա ոչ թե ինքնանպատակ եմ համարում, դա նաև մի հնարավորություն է, որ քաղաքական դիվանագիտական ձևով մենք կարողանանք ապահովել մեր երկրի անվտանգությունը, ոչ միայն ուժի ձևով, բայց նաև դիվանագիտական, որովհետև եթե մենք դառնանք միջազգային իրավունքի սուբյեկտ ճանաչված, մենք կարող ենք արդեն լինել տարածաշրջանային անվտանգության, ուրեմն համակարգի մաս, մենք կարող ենք պայմանագրեր ունենանք ուրեմն անվտանգության ոլորտում տարբեր երկրների հետ եւ այլն, այսինքն սա այս ամենը կարող է զսպող դեր խաղա եւ ավելի շատ անվտանգություն եւ կայունություն բերի մեր տարածաշրջանին։ Արցախի հանրային հերոստատեսության տարբեր հաղորդաշարերի միջոցով մեր հերոստատիտողը հնարավորություն է ունենում առավել ամբողջական դարձնել հայտնի ու արժանի մեր հայրենակիցների մասին ունեցած տեղեկություններն ու պատկերացումը, առավել մանրակրկիտ ծանոթանալ այս կամ այն ոլորտում մեր իրավունքներին ու պարտականություններին, արցախյան մշակութային ներկապնակից ընտրել իրեն առավել հարազատ ու հաճելի գույներն ու հետևել սեփական առողջությանը մասնագետների խորհուրդների օգնությամբ։ Շարավիղ ծրագիրը նվիրված է Կարեն Բաբուրյանին, մարդ, ում հիշում են, սիրում ու հարգում։ Կարեն Զարմայիչին բնութագրեն որպես պետական մարդ, որպես մեծ քաղաքական
քաղաքական գործիչ, որպես առաջի լուրջ մեծ մասնագետ պետական աշինության հարցեր։ Օյակապ ազնավորություն, օյակապ երիտասարդ, թե սպորտմեն, լավ ֆուտբոլիստ, լավ շախմատիստ, ընդհանրապես ինչից մի բռներ, ինքը ամեն ինչ ունտունակ էր։ 7 տարի աշխատել եմ Կարեն Զարմայչի մոտ, եւ այդ տարիներ իմ կյանքումս եղել են հաջողության տարիներ։ Ինչու հաջողության, որովհետեւ առաջին բոլոր ինչը բախտ վիճակվում, որ համասարին համիջապես հետո աշխատել նման մարդու մոտ, նման ղեկավարի համիջական հսկողության տակ, նման անձնավորության մոտ, նման հարուստ կենսագրություն ունեցող մարդու մոտ, երևի շատ երիտասարդ մասնագետներ կերազեին, որպեսզի իրաց կյանքում առաջի քայլերը կատարելուց ղեկավարը լինի նման անձնավորություն։ Առաջի հարցը որ տալիս էր, միշտ առաջի հարցը որ տալիս էր, ասում է, հաց կերել եք այսօր, առավոտ դուրս եք եկել հիմնարկից, երեկոյան եկել էլ, առաջի հարցը միշտ տայր հարցնում, հետո հարցնում, ասում է, շարունակեցիք լի, ու միշտ մի բան էր ասում է, շատ եք շփվելու մարդկանց հետ, էլ շատ եք շրջաններ գնալու, ամեն խավի, ամեն սոցիալական խավի մարդկանց հետ շփվելու եք, էլ ասում է, հացից վեհաց առաջարկում եմ, հրաժարվում եք, ասում է, վարաբաց ասած, ասում է, քեփի նի մեկ լի կան մարդու, ասում է, էլի ձեր գործը արեք, բայց հացից ասում է, մի հրաժարվ։ Ինքը միշտ ամեն ինչում ասում էր, ինչ էլ անում ես, միշտ պետք է մնաս մարդ, չպետք է խափես, պետք է լինես բարի, չնախանձես ոչ մեկին։ Եվ նա ապրում էր այդ սկզբունքներով, եւ գիտեմ, թե ես էլ այդ նույն սկզբունքներով կապրեմ ու առաջ կգնամ։ Ապրիլյան պատերազմից դեռ երկար ենք խոսելու, երկար ենք քննարկելու այս կամ այն դրվագը, մեր զինվորների սխրագործությունները, ինչպես նաև այն վայրագությունները, որ իրականացրեց մեր չակերտավոր խաղաղության կողմնակից թշնամին։ 2016 թվականի ապրիլ ամսում Ադրբեջանի կողմից ԼՂ հատկապես խաղաբնակչության նկատմամբ սանձարձված վայրագությունները ԼՂ բնակիչների մոտ տարբեր տեսակի ու բնույթի խոսակցությունների տեղի տվեցին, տարբեր քննադատությունների կարծիքները, եւ հատկապես վերջին օրերին տարածված էին այն քննադատությունները, կարծիքները, որոնք վերաբերում էին նրան, որ արդյոք Ադրբեջանի կողմից կատարված արարքները, արդյոք այդ վայրագությունները իրենցից չեն ներկայացնում միջազգային մարդասիրական իրավունքի որոշակի կանոնների խախտումներ, եւ բնականաբար քաղաքացիները այդ հարցում երավացի էին, որովհետև ադրբեջանցիների գործողությունները այնպիսի բնույթ էին կրում, որ նույնիսկ ոչ իրավաբանական գիտելիքներ ունեցող պարզ մարդկային բանականությամբ, գիտակցությամբ և մտածողությամբ օժտված քաղաքացիներն անգամ ուղղակի տարարքները դիտարկելով կարող էին եզրահանգում անել, որ միանշանակ այնպիսի գործողություններ էին, որոնք չէին կարող ընդունված լինել միջազգային համայնության կողմից, և չէին կարող տեղավորվել ու ընդգրկվել միջազգային մարդասիրական իրավունքի տրամաբանության մեջ։ Եվ այդ առումով, եթե առավել ընդգրկուն գնահատականներ տալու լինենք, պետք է այստեղ սահմանները, ճակետները բացենք ու ասենք, որ իրոք միջազգային մարդասիրական իրավունքի սահմաններում այդ արարքները իրոք չեն կարող տեղավորվել, եւ միջազգային համայնությունը վաղուց արդեն սահմանել է որոշակի կանոններ, որոնք վերաբերում են զինված ընդհարումների, բախումների ժամանակ, պատերազմների ժամանակ քաղաքացական անձանց պաշտպանությանը, և որոնք խախտած սուբյեկտները միջազգային իրավունքի ենթակա են պատասխանատվության այդ արարքների, բռնարարքների համար։ Ադրբեջանի կողմից բացահայտ հրապարակայնորեն այդ ռազմական հանցագործումը կատարած անձինք սկսվեցին ոգեշնչվել, պարգևատրվել, և ըստ էության սա ևս վկայում այն մասին, որ այդպիսի հանցագործությունները պարտակողը, այդպիսի հանցագործների պարտակողը, ավելին դրանց խրախուսողը կամ արդարացնողը միանշանակ նույն վարքով ցույց է տալիս այդ հանցագործությունների կազմակերպված և այդ հանցագործությունների որոշակի պլանավորված լինելը, պլանավորման արդյունքում հանցագործությունը կատարած անձանց գնահատելը, արժևորելը, և ըստ էության իմ կարծիքով տվյալ դեպքում պետք է գործի պատասխանատվության կանչել հենց կոլեկտիվ սկզբունք։ Գիրք, երաժշտություն, բանաստեղծություն, ամեն ինչ զնք է, այլ կերպ ապրել ուղղակի հնարավոր չէ։ Ես ուզում եմ ուսուցիչ հասկացությունը վերդասել հասարակության այլ անձերից։ Ուսուցիչ սոսկ մասնագիտություն չէ, ուսուցիչը կոչում է, խեղճ։ Մեծ հաշվով
ուսուցչի առաքելությունը, որ ոչ թե միայն տարբեր առարկաներ դասավանդելն է, այլ գիտակից հայրենանվեր հասարակության լիարժեք անձձևավորելը։ Մեծ է ուսուցչի դերը, որպես կրթության նվիրյալների։ Ուսուցիչը բացահայտում է աշակերտներին ներկան և այդ ներկայի օգնությամբ անցյալը կապում ապագայի հետ։ Պատերազմական յուրաքանչյուր լուսանկար մի հիշարժան պատմություն է անմահացնում։Այս լուսանկարը արվել է 1993 թվականի հուլիս ամսին։ Տիգրանակերտի Բարձունքը ազդագրումից մի քանի օր հետո։ Լուսանկարը արել է Աշոտ Երեմշյանը։ Այստեղ պատկերված են երկու իմ մարտական ընկերները՝ Արմեն Հայրապետյանը, Առաջի Վաշտի հրամանատարը, ես Կարմեն Ավետիսյանս, երկրորդ Վաշտի հրամանատար, և Արմեն Գասպարյանը գումարտակի սպառազինության գծով տեղակալ հրամանատարի։ Այս տղաների հետ շատ հուշեր կան կապված, որովհետև հենց առաջի օրերից մեր ազգային ազդագրական պայքարի երեքս էլ ընդգրկվել ենք և ճակատագերի բերումով այնպես է ստացվել, որ ամբողջ մեր մարտական ուղին անցել ենք միասին։ Երկիր, իմ եղբայր, զորեղս, ինձ թույլ տուր ցավերը տանեմ, շալակեմ, դնեմ ուսերիս, ամեն օր համբուրեմ աչդ, դաշտերը թերկեմ միայնակ, վերքիդ մեջ մռնչամ մենակ, ամեն տեղ քեզ ասեմ լավս, ամենուր ես լինեմ քաջը։ Երկիր, իմ միակ, խելարս, ուզում ես պարեմ քեզ համար, դարնամ ծառ բերի, ծանրաբեր, աճեմ ծովերում ամայի, չորացած դաշտերում ծաղկեմ, պտուղս արևի կաթիլ, վայելիր ինչքան ուզում ես, ինչ շիվ-շիվ, ծիլ-ծիլ արարիր, թող ապրեմ ամեն պահիտ մեջ, քեզ սիրեմ շքեղ, ինձ ներիր, չասես հեռացիր, չարածիս համար չդատես, օգնիր ինձ անցյալից ելնել, մոռանալ ամեն պարտություն, կորցրած օրերից խղճուկ չինել գուրքերի հանդես։ Երկիր, չքնաղս, իմ տեր, մեռնելուս ժամը անցել է, թույլ տուր ոտքերդ լվանամ, ծաղկաբույր ջուր եմ բերելու, իսկ եթե մոլորվեմ նորից, պարտվեմ դաշտերում ոգու, իմ ծերուկ իմ աստուն, գիտեմ, ինձ միայն դու ես ներելու։ Արցախի հանրային հեռուստատեսության գալիք շաբաթվա հաղորդումների խճանը կարը ձեզ կներկայացնենք մեկ շաբաթ անց։ Դիտեք Արցախի հանրային հեռուստատեսությունը և մնացեք խաղաղությամբ։